Փաշինյանն ասում է, եթե իրենք չընտրվեն, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժանում Փաշինյանը եւ արդյոք դուք այն մարդն եք, ում հետ նա կարող է այս ձևով խոսել։ Այդ Ալիևի ուղերձն, Ալիև նա իրան հրահանգը որսեց, ասեք, որ հանկարծ քեզ ձեն տան, բայց պատերազմի պետք չլինի։ Որովհետև ինքը վախ կոտա, դրա համար էլ է ձև է, ժողովրդին վախցնում է։ Որ իրան ձայն տակ, ինչի մասը շանտաժանը, որ իրան ձայն տան։ Որ առաջ մտածում ենք ետ ենք ազատվելու, ինչ ես չեմ էլ պատկերացնում, որ սա վերջին չի լինելու։ Ավելի լավ պատերազմը լինի, դուրս գանք պատերազմենք, կաստես բանի նման չոքած ապրենք, Բալիևի առաջ չոքած ապրենք։ Մեզ պետք է ապրուց չի, չոքած հայով, ով է տեսել չոքած հայ։ Թուրքիա առաջ չոքած հայ չեմ էլ լսել, ես պատմության մեջ չեմ էլ լսել։ Ինչ արավ, դա պատմություն, լրի փոխեց, այն բանի հուշահամալիրն էլ են ցեղասպանության նայում ես արդեն նա քանդելու ենթակա, իբր թե իրանեմ ինչ է ռեմոնտ արել, բայց նա շան լավ են արել արա։ Նախից պատերազմով չեք վախեցնի։ Երկրորդ չի կարա Փաշինյանի ասելով է պատերազմ։ Չի լինի պատերազմ։ Եթե Հայաստանը ուժեղ լինի։ Ուժեղ ղեկավար ունենա։ Իմացաք։ Չէ, ինքը ուղղակի շանտաժանում վախացնում է։ Ինքը ով է, որ խոսքի օրինակ պատերազմ լինի կամ չլինի։ Դե էլի որ ասեմ, այդ հարցը ճիշտ չէ, ինչ պատերազմ անի։ Պատերազմ չի։ Ինչա վախացնում։ Պատերազմը վախացնում է, որ այն կոպիտ ասած նախկինները չվերադառնան։ Չէ, ես մարդ չեմ, բայց ինքը իր համար երևի, որ ինքը չի ընտրվելու դրա համար։ Չեմ կարող ասել։ Ինձ տենց հացում, իրա չընտրվելու պատճառով։ Նայած մարդու ոչ բոլորի հետ կարա շանտաժի լեզվով խոսել։ Կոնկրետ ես հետ։ Ինչու՞։ Իմ վախ կորել արդեն։ Չէ, չի կարող եմ հետո ձևով խոսել։ Ես եմ իմ որոշումն է, ես ում պետք է ընտրեմ։ Ոչ մեկից չի էլի կարող ասի գնա այս մեկին ընտրի, այն մեկին ընտրի։ Ամեն մարդն իր սեփական խելքն ունի, իր սեփական կարծիքն ունի։ Ոչ մեկ չի կարող ինձ ստիպի այս բանին ասի, այս մեկին ընտրի, այն մեկին ընտրի։ Յուրաքանչյուր մարդ ունի իր կարծիքը։ Եթե պիտի վախենալով կամ կաշառքով գնան ընտրեն, ուրեմն իրանցից է կախված։